Ողջույն, Գրկին, մենք ենք ձեզ հետ արդեն երրորդ թողարկմամբ, ինչը կարծում եմ բավականին մեծ պրոգրես է մեր պարագայում։ Իսկ երրորդ հանդիպման համար մենք ընտրել ենք մի թեմա, որը շատ արդիական է, շատ տարածված եւ այսօր կարելի ասել ինչ որ կերպ աշխարհի տիրակալ թեմաներից մեկն է։ Սոցհարթակների մասին է խոսքը։ Մար, քանի որ դու ավագ սերնդի ներկայացուցիչ ես, Չէ, ничего личного, մեր ֆորմատն է այդպեսին, ես ոչ մի դիտավորություն չեմ անում։ Տես, ինտերնետ ասվածը, ինչ որ մի պահ շատ արագ ու անսպասելի համաճարակի նման տարածվեց, եւ եթե մենք այն ժամանակ ավելի երիտասարդ էինք ու ավելի ընկալելի էր մեզ համար, ապա ձեզ համար, ավելի կայացած մարդկանց համար ավելի դժվար էր նոր փոփոխության այդ աստիճանի փոփոխության մեջ ներգրավելը եւ բայց ես 100 տարեկան չեմ էլի, հա։ Հաջորդիվ սերունդներ ենք, էլի, հա։ Ահա։ Լսում եմ ձեր հարցը, խնդրեմ ամեցեք։ Ինձ հետաքրքիր է ոնց ընկալվեց ձեր սերնդակիցների կողմից այդ համաճարակով վարակվելը, այսպես ասած, եւ արդյոք հեշտացրեց ինտերնետը մեր կյանքը, թե ոչ։ Դե պարզ է, որ այսպես ասած համացանց հասկացողությունը դժվար ընկալվեց ավագ սերնդի ներկայացուցիչների կողմից, որովհետեւ իհարկե տենց սովոր չեն, դժվար էր ներգրավվել այդ ամեն ինչի մեջ, բայց քանի որ դա բնական զարգացում է գնում կյանքի, հասարակության, տեխնոլոգիաների, պարզ է, որ այսպես թե այնպես պետք է ներգրավվես դրա մեջ, իհարկե բարդ, բայց ներգրավվեցին եւ կարծում եմ, որ բավականին ավագ, հա, ինձանից ավագ սերունդներ ներգրավվել է Եվ ես կարող եմ ասել, որ շատ ուրախ եմ, որ տեսնում եմ, որ մեկ-մեկ փողոցում ինչ-որ ծերքին կարող եմ մոտենալ երիտասարդին, խնդրել եւ նա մեծ հաճույքով կբացատրի, կասի, բանկերում եմ ես դա տեսնում, շատ լավ է ինձ, որ այո, հա, փաստորեն, հա, շատ գովելի փաստ է։ Իհարկե, իր հետ բերեց դրական եւ բացասական կողմեր։ Դրականը նա է, որ մենք շփվեցինք իրար հետ, հա, շփում ստացանք, ինֆորմացիա ենք ստանում, շատ ավելի արագ ենք ստանում, այո, մարդիկ ծանոթանում են իրար հետ, շատ դրական է, ինչու՞ չէ, ամուսնանում են, այո, եւ բացասականը նա է, որ նույն համացանցով գալիս է կեղծ ինֆորմացիա, որը կարող է քո վրա ազդի, դու սկսես բարկանալ, իսկ դա հիմա այդ երևույթը շատ է, հեշտացրեց, դու հարց տվեցիր, հեշտացրեց թե չէ, այո, հեշտացրեց, որովհետեւ նույն կապը դրսի հետ, հա, հեշտացվեց, առաջ գնում էինք ինչ-որ տաքսափոն, ինչ-որ հեռախոսով խոսում էինք, ինչ-որ կոպեկ էինք գցում եւ այլն, հիմա մի հատ շարժումով մատի, դու կապվում ես քո ընկերոջ, մտերիմի, բարեկամի հետ, որը հազարավոր կիլոմետրերի աշխարհի մյուս ծայրում է, եւ շատ դրական բան է դա, բայց ուզում եմ sense մի բան ասեմ, որ այդ դրականի հետ մեկտեղ նույն ուրեմն ասպարեզում, հա, շփման։ Մենք կորցրեցինք այն շփումը, մտերիմ շփումը, որը այն ընկերների, բարեկամների, մտերիմների հետ, որոնք մեզ շրջապատում են այստեղ, մոտիկ։ Եվ շատ վատ է, որ մենք փաստորեն կենթանի շփման փոխարեն մենք զանգում ենք կամ կոմենտ ենք գրում կամ SMS ենք գրում։ Այդ իհարկե լավ չի, իմ համար դա շատ ցավալի է, որովհետև կենթանի շփումին ոչ մի բան չի փոխարինի եւ ես կարող եմ խնդրել, որ մի կորցրեք կենթանի շփումը ժողովուրդը, որովհետև դա շատ ջերմ լավ բան է։ Ասեմ, որ համացանցը ունի վտանգներ եւ ես շատ մտածում եմ մեր բալիկների մասին, որոնք կարող են ներգրավել այդ վտանգների մեջ, այսինքն դա թմրանյութի ուրեմն ակու վաճառքն է, դա սեկտաներ են, դա բերում է շատ ժամանակ ինչ-որ սխալ հոգեվիճակի երեխաներին, որովհետեւ կարող է միած սխալ կոմենտ կարդան գնի ինչ-որ բաների մեջ, հա, բացասական, դա
ինչ ասեմ, նաև պրոստիտուցիան է, որ կարող են ներգրավել եւ ես այս ասելուց ելնելով քեզ ուզում եմ մի հատ հարց տամ։ Ինչ ես կարծում։ Ես որպես ավագ սերունդի ներկայացուցիչ, գտնում եմ, որ պետք է երեխաներին սահմանափակել։ Ճիշտ եմ ես կարծում, թե ոչ։ Ինչ ես կարծում։ Ես միանշանակ կարծում եմ, որ այո, դա ճիշտ է։ Հատկապես այն դեպքում, երբ որ այսօր շատ ծնողներ իրենց երեխաներին ամենայն ազատություն են տալիս օգտվելու համացանցային շղթայից, գուցե ինչ որտեղ չընդունելով, որ կարող են լինել քո նշած վտանգները։ Շատ հաճախ ես իմ զարմունքները, ովքեր որ փոքր տարիքով փոքր են ավելի, իսկ այսօր փոքրերը շատ ավելի լավ են օգտվում սմարթֆոններից, քան մենք։ Այո, այո։ Շատ հաճախ եղել է, որ մուլտ հոլովակներ են օրինակ նայում, ու այդ մուլտ հոլովակների ընթացքում գալիս են տեսանյութեր, գովազդի տեսքով։ Հենց մուլտիկի ժամանակ։ Այո, մուլտ հոլովակի ժամանակ կարող է մուլտը ընդհատվել ու գան այդ տեսակ հոլովակներ։ Կոնկրետ քո նշած վտանգավոր հոլովակները չէ իհարկե, բայց էլի կարող են գալ ինչ-որ ուժս տեսարաններով հոլովակներ եւ այլն, որոնք կարող են փոքր տարիքի երեխաներին ուղղակի խեղաթյուրել, հա, հոգեպես։ Լավ, հիմա մաման աշխատանքի է, երեխան տանն է, առաջ դասանի երեխա է եկել է տուն, դի դասանի մտել է համացանց կամ YouTube ինչ-որ բան է նայում։ Ինչ անի մաման։ Չէ, դա շատ հեշտ է կարգավորվում, ընդհանրապես պետքա անջատել հեռախոսի ինտերնետային հասանելիությունը այնքան ժամանակ, մինչև որ մաման կամ ծնողներից որևէ դա ավտոմատ կարանի, թե ժամադրնում, հա։ Չգիտեմ, էլի ճիշտ ասած։ Ինքը կարող է ուղղակի անջատել հեռախոսի ինտերնետային հասանելիությունը երեխայի համար, այնքան ժամանակ, մինչև որ ինքը աշխատանքի է եւ չի կարող վերահսկել, հա։ Դրանից հետո, խնդրեմ, եթե տանն է, կարող է, տես բոլորովին զերծ պահել երեխաներին համացանցային շփոթ անհնարին է, որովհետև ժամանակները իրենք են թելադրում մեզ, դա հնարավոր էլ չի։ Եվ պետք էլ չի, որովհետև երեխան պիտի գաղափար ունենա, պիտի կարողանա ինչ-որ հմտությունների տիրապետել, որովհետև վաղվա իր օրը ավելի թվայնացված է, քան հիմա։ Իհարկե, բայց վերահսկողություն իհարկե անպայման պետք է։ Ինձ արգելված բանը ավելի համեղ է թվում, չէ՞։ Ինքը ոնց էլ անես, ինքը մեկը մենք էլ ենք այդպես արել, չէ՞։ Մեզ ինչ որ մի բան արգելել են, մենք մեկը մեր ուզածին ասել ենք։ Ավելի լավ է ծնողի հետ ինչ որ փոխհամաձայնության պետք է գալ, հատկապես այսօրվա երեխայի հետ արգելանքի լեզվով խոսելը անհնար է։ Դրա համար պետք է այո, ինչ որ ծնող երեխա փոխհարաբերության ճանապարհը ընտրել ու կարծում եմ աստորեն համընկավ մեր կարծիքները։ Այո, բայց նա հիմա ես ասեցի ծնողական վերահսկողությունը պարտադիր է եւ այս վերահսկողություն բառը ինձ բերեց մի բանի, որ ես կարծում եմ, որ ամեն դեպքում ինչ որ ինտերնետ ասվածը, համացանց ասվածը մեզ ուղղակի չտրվեց, որովհետև ինչ որ մի նպատակի համար դա ստեղծվեց, հա, այդ սոցհարթակները եւ այլն։ Ինձ հետաքրքիր է ոնց ես դու մտածում, դա ամեն դեպքում մեզ վերահսկելու միջոց էր, թե մեր ազատությունն է ձևավորելու հնարավորություն։ Հասկացա։ Այո, կարծես թե ազատություն է։ Իհարկե, մենք մտնում ենք համացանց, գրում ենք ինչ որ ուզում ենք, ինչ որ ուզում ենք նայում ենք, ում ուզում ենք նայում ենք, ում ուզում ենք հետևորդ ենք դառնում, հա։ Եվ կարծես ազատ ենք։ Բայց համացանցը ինքը բառը ասում է, որ մենք ցանցի մեջ ենք, համացանց։ Քո բառերի վերլուծական հմտությունները ինձ միշտ հպարտանալու առիթ են տալիս։ Այսինքն մենք բոլորս ցանցում ենք, բոլորս մեզ ազատ ենք զգում, կարծում ենք, թե մենք այստեղ ինչ ուզենք կանենք, ոնց ուզենք կանենք, բայց ինչ որ մի բան մեզ հետևում է։ Այսինքն սենց էլ ցույց եմ տալիս, ասում мы под колпаком у Мюллера բոլորս։ Այո, մենք ցանցում ենք եւ մենք իհարկե կառավարվում ենք։ Եվ ինչքան գնա, ինչքան զարգանա, այնքան մենք ավելի կառավարելի ենք դառնալու, ցավոք սրտի։ Տես, այո, ցավոք սրտի, որովհետև դու ասիր կառավարվել, ու դա իսկապես այդպես է։ Այդպես է։ Եվ այն մարդիկ, ովքեր չեն սիրում կառավարվել, հանձին ինձ, մեզ դժվար է գտնվում եմ համացանցում, որովհետև
ժամանակը ինձ ամեն Թելադրում դեպքում, այո, ուզեմ թե չուզեմ, ժամանակը թելադրում է, իսկ այսօր բոլորս գործունեություն ծավալում ենք նույն համացանցի միջոցով։ Դրա համար չլինել ուղղակի գրեթե անհնարին է, էլի։ Հա, համաձայն եմ եւ կարծում եմ, որ ես էլ չեմ սիրում կառավարվել, բայց չեմ էլ պատկերացնում այսօր իմ կյանքը առանց համացանցի։ Ուղղակի պետք է շատ չտրվել, շատ ներգրավվել։ Դա նաև մեր կողմից է կառավարելի։ Այո։ Այ ինչքանով ենք թույլ տալիս մեզ Հիմա ես հարցում եմ, կարելի է մի հատ հարց։ Այո։ Օրինակ որ առավոտյան զարթնում ես, ինչ ես անում։ Մի անգամից ձեռքդ մեկնում է հեռախոսին։ Անկեղծ։ Այո, իհարկե։ Այո։ Իմն էլ։ Այդպես է։ Հետո ինչ անոց։ Հետո մի անգամից ամեն դեպքում մեր օրվա մի մասը կազմում է այո, դա ցավոք սրտի։ ուզենք թե չուզենք։ Ես գիտես, երբ որ մեկ-մեկ շատ զբաղված եմ լինում, երեկոյան տուն եմ վերադառնում, ասում ինչ լավ է որ ես այսօր չեմ եղել ոչ Facebook-ում, ոչ Instagram-ում, ոչ էլ Telegram-ում։ Իսկապես։ Դու թվեցիր հարթակներ, հիմա դու որպես ավակ սենդի ներկայացուցիչ կրկին անգամ շարժվում ենք միայն ֆորմատով, լավ։ Ահա։ Ինձ հետաքրքիր է դու ինչ սոցհարթակներ գիտես անվանական եւ որոնցում ունես էջեր։ Իրամ թվում է ես 100 տարեկան եմ սոցհարթերի անունները չգիտեմ։ Ամեն դեպքում հետաքրքիր լավ ասեմ։ Ոչ թե սկսել եմ одноклассникից ինչպես բոլորը։ Չգիտեմ, դու одноклассник եղել ես։ Եղել եմ, բայց կարծում եմ հիմա չկա одноклассник։ Չգիտեմ, ինձ թվում է կա, կա։ Բայց բոլորս Facebook չկա, одноклассник միակ սոցիալական ցանցներ, որը բոլորիս հետաքրքիր է։ Ահա, ասում դու հասցրել ես одноклассник մտնել։ Այդքան էլ փոքր չի, ժողովուրդ։ Կամ Telegram-ում, կամ Instagram-ում, Facebook-ում։ Այդքան տեղ կամ։ Ես, եթե դիտարկենք WhatsApp եւ Viber հապվածները եւս, դե բնականաբար այդտեղ Facebook-ում, այո, Instagram-ում, Telegram-ում եւս կամ ես կամ TikTok-ում։ Ահա, խնդրեմ։ Իսկ ես գաղափար չունեմ TikTok-ը ինչ է։ Ես ասում են եւ ես չեմ ուզում դրա հետ շփվեմ, ասում են որ ահա որ է լինում շատ ժամանակ, բայց մի լավ բան ունի TikTok-ը, ինչ նայում ես դա է բերում, ուրիշ անկապ բան չի բերում, այսինքն ինչ քեզ հետաքրքրում է։ Ես հավատում եմ քեզ, որովհետեւ ես ընդհանրապես չգիտեմ ինքը ինչ հարթակ է։ Շունիկ, կատու, ինչ որ կենթանիներ է վերաբերվում, ինչ որ փիլիսոփայական բաներ են լինում, փոճոր շատ ժամանակ ստից բաներ են խոսում, բայց ես երբ որ նայում եմ ինձ դուր է գալիս, հետո բերում է նույն ուրեմն մարդկանց, նույն որակի բաներ է բերում։ Շատ չեմ մտնում, որտեղ իսկապես ձանձրալի է, բայց այդ շունիկ կատուներին մենք ես շատ եմ սիրում։ Մի բան կա երևի, որ դու չգիտես, որովհետև ինքը համեմատաբար նոր է եւ ես էլ այնտեղ կամ։ Ես ինչ ասեմ։ Չնայած ընդհանրապես ոչինչ չեմ անում, դա tweets հավելվածն է։ Որը tweets է կոչվում։ Հա, դե այդ tweets չեմ ուզում։ Արտադրվում, այո։ Չի իմանում ոնց է կոչվում։ Ես գիտի։ Ես գիտեմ։ Չէ, ես դրանց պետք է, բայց որևէ բան չեմ անում այնտեղ, ակտիվ չեմ, այսպես ասած։ Միակ հարթակը, որտեղ որ համեմատաբար ես ավելի ակտիվ եմ, դա Instagram-ն է, այո։ Մնացած բոլոր հարթակները Արմինյան, ինձ թվում է, հիմա չգիտեմ դու ինչ կարծիք կհայտնես, որ ամեն ինչը լճացավ, էլի լճացավ։ Ոնց որ թե նոր բան է հայտնվում, բայց միանգամից ավելի արագ է լճանում, քան օրինակ Facebook-ը, հա։ Ես իմ սեփական անալիզների արդյունքում կարծում եմ, որ այդպես է, որ նա բում է լինի։ Տես, անընդհատ ինչ որ նոր սոցհարթակ կա ստեղծվում, նոր անվամբ, բայց թույլատրության սահմանը կոնտենտ ներկայացնելու նույնն է։ Սահմանափակ։ Այսինքն, չէ, նույնն է։ Facebook-ում նույն կոնտենտով են ներկայանում, Instagram-ում նույն, Tweets-ում նույն, երբեմն համակցում են իրար, որպեսզի նույն հրապարակումները եւ այնտեղ դինա եւ այնտեղ երևի այդ լճացումը ու այդ ձանձրացումը դա առաջանում է դրանից, որովհետեւ ամենտեղ մենք նույնն ենք տեսնում։ Հիմա մի հոգի, այսինքն ինչ որ մի բան գոնե պետքա լինի, այո, որտեղ որ
չգիտեմ, ենթադրենք, եթե Instagram-ը ունի հետևյալ ալգորիթմը, հրապարակումներ անելու տեսքով, story-ներ անելու տեսքով եւ այլն, այդ եմ ասում, ինչ որ մի նոր բան պետք է լինի, որտեղ որ պետքա դրվի երևի թե սահմանափակում, որ այսպիսի կոնտենտով պիտի ներկայանալ։ Հա։ Այդ բaragայում երևի արդեն հետաքրքիր կլինի նույն մարդուն օրինակ հետևել եւ Facebook-յան հարթակում եւ Բայց եթե Instagram-յան նույն մարդը նույն բանը գցում է եւ Facebook-ում եւ Instagram-ում, ես ուղղակի չեմ հասկանում, դա ես չեմ հասկանում։ Ինչի մանավանդ որ ընկերները նույնն են։ Այո։ Նույն ընկերներն են, նույնը տեսնում են երկու անգամ։ Իմիջայլոց այս վերջերս մի փաստ կարդացի, որ Facebook-ը ամենատարածված ուրեմն սոցհարթակն է եւ ունի 3 միլիարդ 200 միլիոն, ուրեմն հետեւորդ են ասում, ինչ ասեմ, հա, գրանցված մարդիկ, որոնք ամիսը մեկ անգամ գոնե, մինիմում ամիսը մեկ անգամ ինչ որ ակտիվ գործողություն անում են։ Հետաքրքիր բան ասացի, որովհետև ես մտածում եմ, որ դա պիտի լինի Instagram-ը։ Աշխարհի համարյա կեսն է բնակչության։ Դա շատ մեծ ցուցանիշ է։ Երիտասարդությունը ավելի շատ Instagram-ում է։ Facebook-ը հիմա մնացել է կոնկրետ իմ համար ինֆորմացիայի ակտոր։ Ուրիշ ոչինչ ես այնտեղ ոչ մի հետաքրքրություն չունեմ։ 1000-ից մեկ ինչ որ մեկը նկար գցի բանանի, որ հա ինչ որ լայքում ես, բայց նպատակը դա ինֆորմացիան է, առաջնային։ Իսկ երբ ես լայք դնում։ Երբ եմ լայք դնում, նախ առաջինը, երբ որ տեսնում եմ ինչ որ մեկը բարի գործ է անում, լայք եմ դնում, որ դա լինի ստիմուլ իր համար, տեսնի ինչքան շատ լայք, այնքան ոգևորվի անում։ Հա, այ ասեմ, որ Facebook-ի, համացանցի դրական երևույթներից մեկն էլ նա է, որ մարդիկ ինֆորմացիա են տալիս, որ ունենք այսպիսի կարիք ազատամարտիկին օգնելու, կարիքավոր ընտանիքի, հիվանդ երեխայի եւ ընդհանրապես հիվանդ մարդուն օգնելու համար գումար պետք է հավաքվի, ինչ որ բան պետք է տարվի, ես ինքս զբաղվել եմ դրանով, շատ գոհ եմ, որ այդպիսի հնարավորություն ունեմ եւ այդ ժամանակ լայք եմ դնում, շատ ավելի օգնող է, իհարկե, օգնող է, լայք եմ դնում շունիկ կատուներին, դա իմ թուլությունն է կենթանիներին եւ ինչ ասեմ, շատ ժամանակ ուղղակի լայք եմ դնում, դե ընկերա, ինչ որ մի բան ակցել, լայքում եմ էլի։ Իսկ օրինակ լինում է, որ դու ինչ որ հրապարակում անես, մտքով այսպես ասած փափագելով հավաքել ինչ որ X քանակի լայք, բայց չի ստացվում, լինում է որ Ոյ, ես էլ փորձ չունեմ, ասեմ։ Ուրեմն ես վերջին անգամ, տարին մի անգամ եմ գցում մի բան, մի նկար։ Ինչ ակտիվ ես։ Ակտիվ եմ իսկականից։ Չէ, փաստորեն, հա, ես հասկանում եմ։ Չէ, ինձ ավելին պետք է չի, ուղղակի ոնց որ ասեմ ներկա եմ, հա։ Իմանան որ ստեղ բայց հիմա դա էլ է կորել, 24 թվականի ամառն եմ եղել, նկարվեցի Նյու Յորքի ֆոնին տենց հանգարցակի նկար եղավ իմ նկարների մեջ։ Մտածեցի գցեմ, բայց ասեցի տեսնես ինչքան կլ։ Իհարկե, ուզում ես որ 10 հատ լայք եմ, մի քիչ անհարմար կզգայի երևի։ Ահա, այդ դա մասնակցում։ Հա, ես հասկացա։ Եվ ուզեցի այդ նկարը ուրեմն տեղադրեմ, եղբայրս ասեց, հա լավ մի 20 լայք, ասի չէ, դանազեցի 200-ից ավել հավաքվել է, մինիմում 200-ին ասեց, այ լավ վերջացրա, ասեցի դե ներողություն դու քանի հետևորդ ունես այդքան լայք հավաքելու համար։ Ես ասեմ, ես 2 ժամվա մեջ 200-ը անցավ, ասի տեսար, ունեմ մոտավորապես 600։ Ես կարծում եմ, որ 600 հոգուց 600 հետևորդի պարագայում 200 լայքը ինձ թվում է բավականին լուրջ պոտենցիալ է, չէ՞, համացանցային մարդիկ դուք կիմանաք գրեք։ Չգիտեմ, բայց հիմա ճիշտն ասեմ, որ հիմա այլ չեմ էլ տեղադրի։ Ինձ թվում է հիմա մեր դիտողները, երբ որ լսեցին այս քննարկումը Նյու Յորքյան, իրանք շահագրգռված կգնան քո էջ, որ տեսնեն այդ ինչ նկար էր, որ 200 լայք է հավաքել 2 ժամում, կլայքեք սիրելիներս։ Հա, մի հատ էլ Սինգապուրի ֆոնին ունեմ, շատ հետաքրքիր բան եմ գրել։ Դուք մտնում եք կարծան ինչ եմ գրել։ Կլայքեք ամեն դեպքում գրել եմ Սինգապուրը իմ ֆոնին։ Մոտեցումը շատ լավ է։ Բայց այսօր չեմ անի, հաստատ 50-ն էլ կարողա չհասնի։ Այդքան բանը հասկանալով չեմ տեղադրի։ Ինձ թվում է արդեն մարդիկ հավես էլ չունեն։
Ես էլ հավես չունեմ։ Եթե ես հավես չունեմ, ես օրինակ նկատել եմ, որ մարդիկ իմ հրապարակումների ֆոնին եմ ասում, հա, ես նկատել եմ, որ մարդիկ առաջ ավելի ակտիվ էին լայքում, կոմենտներ էին գրում, հա, եւ միշտ չեմ հասկանում ինչից է, որ հիմա ավելի пассивացել են։ Այսինքն ցանկությունն է ուզում հասկանալ, մարել, նվազել, թե ուղղակի ինչից են հոգնել օրինակ։ Ինչքան կարելի է լայք դնել, լավ, ինչքան կարելի է կոմենտ գրել։ Եթե հարթակը քեզ թելադրում է այդ ֆորմատը, դե համատնում ես հարթակ նայում ես, ով ասում որ ով է քեզ ստիպում, դու ազատ ես, չէ՞, համացանցում, սոցհարթակում ազատ ես, դրա համար եմ ասում, մարդիկ սկսել են ուղղակի ցանկությանը տեղ տալ չեն ուզում լայքել, թե Չէ, կարծում եմ ուղղակի հոգնեցուցիչ է այդ ամեն ինչը, դրա համար ասում եմ, ինչ որ մի հատ նոր բան պետք է ինչ որ մեկը հորինի, երևի թե մի հատ հայ հորինի, կարծեմ թե։ Չէ, խնդրում եմ, այն ինչ հորինվել է դրա ձեռն ենք արդեն կրակել ու մնաց։ Բայց արդեն լճացել է, էլի։ Չէ, իսկապես լճացել է։ Այս ամեն ինչը հոգնել է։ Ես ասում եմ, ես մտնում եմ միայն ինֆորմացիայի համար։ Իսկ պատկերացնում ես գա օրինակ ինչ որ մի բա ինտերնետը առհասարակ վերան է անջատվի, ինչ կլինի ես։ Կոլապ։ Մեր մայեկելը Բոլորս նախ ամեն ինչը բոլորից կանջատվեն, ոչ մեկ չի իմանա ուրա գնում, ինչ անում, ինչ արեց, ինչ չարեց, ինֆորմացիայից կզրկվենք, կարող է լույսն էլ անջատվի, ես ասեմ, ամեն ինչը որպես այո, տեխնիկապես ամեն ինչը կապված է, բանկերը կկանգնեն, պատկերացնում ես, գնում ես բանկ ու ասում են, չի աշխատում։ Չէ, դա իհարկե չի կարելի, որ այդպիսի բան լինի, լավ չի լինի։ Այդ չեմ ասում, որ հոգեկան վիճակը իհարկե հոգեկան աշխարհը մարդու խառնում իրար, որտեղ պատրաստ է։ Արմին, մի հատ sense հարց տամ, ինչ կասես ֆեյքերի մասին, օրինակ գիտեմ, որ դա տարածված երևույթ է, ինչ նպատակով են քո կարծիքով ֆեյքերը։ Իհարկե քաղաքական իմաստով չեմ ասում, որովհետև քաղաքականը հասկանում եմ, այնտեղ պետք է ինչ տարբեր նպատակներ եւ այլն, բայց քաղաքականը դրանք մի կողմ։ Օրինակ դու ֆեյքի հետ հանդիպել ես Facebook-ում։ Ոչ միայն Facebook-ում, հիմա համացանցային շատ տարածված է արատ է դա, fake edge ունենալը։ Շատ կան fake edge-եր հիմա։ Ինչի եմ այդպես վստահ ասում, որովհետև ես ինքս ինձ ոչինչ չներկայացնելով, համացանցային մարդ չլինելով, հա, որպես այդպեսին։ Այսինքն իմ գործունեությունը համացանցը չի, ես անընդհատ, հա, այո, հետևորդ եմ ու ինչ որտեղ գուցե նաև ակտիվ, բայց համացանցային չեմ համարում, էլի, ինձ դրա համար եմ ասում, համացանցային չլինելով եւ ոչինչ ինձ չներկայացնելով, ինձ հետևում են fake edge-եր, որոնք որ ես վստահ գիտեմ, որ տղամարդիկ են։ Ոչ միայն, ոչ միայն։ Նպատակը։ Նպատակը երևի ըստ իս մեկն է նպատակը, որ կոնկրետ այս պարագայում ես չիմանամ, որ տվյալ մարդը ինձ հետևում է։ Ինձ հետևող մի քանի fake edge-եր կան, որ հստակ գիտեմ ովքեր են այդ fake edge-երի հետևում։ Անգամ այդպես։ Այո, բացարձակ պետք չի ինձ fake edge-երով հետևել, ինձ կարելի է հետևել նորմալ ձեր edge-երով, հատկապես այն դեպքում, երբ որ ես ձեզ եմ հետևում, այդտեղ ոչ մի արտարոց բան չի։ Իհարկե ոչ։ Ինչ կարծիք ունես դու ինձ մասին։ Բրավո։ Լավ, ոչ որպես դեն ստացվեց որ որպես բացի իմ անձնական edge-ից ես ունեմ նաև այլ աշխատանքային edge, եթե դա համարվում է fake, ուրեմն ես ունեմ fake edge։ Չէ, ես fake edge չունեմ, ես fake-ության անհրաժեշտություն։ Հետո այն edge-երը, որոնք որ ես հստակ տեսնում եմ fake են, բայց չգիտեմ օրինակ ովքեր են, Instagram-ը ունի, այո, հրաշալի ալգորիթմ, ես կարողանում եմ բացի բլոկ անելուց իմ edge-ի մուտքերը արգելափակել այդ մարդու համար եւ այդ մարդը ոչինչ չի կարող տեսնել, այնպես որ իմաստ չկա fake edge-եր ունենալու։ Բայց fake-երի հետ միաժամանակ այսպես համացանցային հաջորդ մոդայիկ անվանակիրները հեյթերներն են, ովքեր որ ատելության այո քարոզ են անում, վատ բաներ են, մեկնաբանություններ են գրում, երբեմն հայհոյանքներ են հնչեցնում տվյալ մարդկանց։ Այդպես ֆեյքերին ինչ որտեղ հասկանալ գուցե կարող եմ, որովհետև կան մարդիկ, ովքեր չեն ուզում երևալ հարթակում ենթադրենք, բայց այ հեյթերների չեմ կարողam հասկանալ, ըստ քեզ ինչի համար է այդ
Տենց շատ չեմ առնչվել, ճիշտն ասած, բայց եթե դա օրինակ բնույթ է կրում, ուրեմն մարդը ուզում է ինքնահաստատվի, որտեղ ինքը չի կարող ինչ-որ միտեղ իրան ցույց տա, հա, իր բացասական էներգիան հանի, ինքը կոմենտ գրել է իմիջիալից բավականին բացասական էներգիա է տանում, եւ կարծում եմ ինքնահաստատվում են թվում է չէ որ դա ազատություն է, ինչ կուզի կգրի, ինքը գրում է, վատ բաներ է գրում, ատելության խոսքեր է գրում, բայց ես եթե հանդիպեմ այդպիսի նախ չեմ ուզում շփվել, բայց մեկ լինում է, որ ես գրում եմ, բայց իհարկե դա ոչ թե ատելություն, այլ ուղղակի պատասխան։ Սուր կոմենտ գրելը դա ուրիշ բան է, բայց ատելություն գրելը, հայհոյելը դա համաձայն եմ, լրիվ ճիշտ ասեցիր, մեկ-մեկ պատասխանում եմ, հա։ Ես օրինակ կարծում եմ, որ այդ տեսակ մարդկանց նույնիսկ պետք չի պատասխանել, այո, բայց մեկ-մեկ որովհետև ես գտնում եմ, որ այդ մարդիկ ուղղակի հոգեկան անհավասարակշիռ մարդիկ են, ինչ որ հիվանդ հոգեբանություն ունեցող մարդիկ են, որովհետև պես մենք էլ հեչ պարտադիր չի, որ մենք բոլորին օրինակ սիրենք, հա։ Այսինքն մենք էլ կարող ենք հակակրանք ունենալ որ այս կամ այն մարդու նկատմամբ, բայց մենք ես կոնկրետ երբեք ինձ թույլ չեմ տա ինչ որ վատ նույնիսկ հեգնական ինչ որ կոմենտ գրել, որովհետև ես հասկանում եմ, որ դա հանրային է եւ ես իրավունք չունեմ որևէ վատ բան գրելու։ Լավ, Մարկ, եւ ի վերջո ինձ թվում է կարելի է սահմանափակել իմ մշտական հարցով։ Հստակ տարեթիվ իհարկե չեմ ուզում նշել, բայց ինչ ես կարծում 10 տարի հետո ինչ տեսք կունենա։ Ոյ, եթե ոչ մի նոր բան, հա, հասկացա, եթե ոչ մի նոր բան չծնվի, ապա այս լճացումը, հա, այս լճացումը կգնա եւ ավելի անհետաքրքիր կլինի։ Ինձ թվում է ինչ-որ մի հատ բում կլինի, ինչ-որ մի հատ նոր բան, մի հատ նոր սոցհարթակ կհայտնվի, ինչ-որ նոր բաներով, որ բոլորը սենց վազելով կմտնենք այնտեղ։ Ես կարծում եմ, որ 10 տարի հետո մենք կունենանք էլ ավելի մեծ ինտերնետային վերահսկողություն, ամեն ինչ, եթե բաներ կան, որոնք որ հիմա մենք մեր ֆիզիկական ֆակտորով կարողանում ենք ինչ-որ բաներ անել, ապա 10 տարի հետո դրա հնարավորությունն էլ չենք ունենա, որովհետև ամեն ինչ կգնա ինտերնետային հարթակ, ամեն ինչ եւ այս վերահսկողությունը կշատանա եւ մի հետաքրքիր ֆիլմ կա, Посвященный կոչվում ֆիլմը, եթե չեմ սխալվում, ինքը 2016 թվականին է դուրս եկել, եթե չես նայել նայի։ Դուք էլ նայեք սիրելի դիտորդներ, որովհետև եթե ֆիլմը խորապես հասկանաք, ապա դեպրեսիայի մեջ ինչի՞ այն հանգիստ ապրում են։ Պետք է նայել, որպեսզի վերարժևորենք այն ինչ ունենք եւ հնարավորինս փորձենք պահել։ Հա, բայց գոնե մենք կարողանանք մենք մի լավ ընկեր ունենք ես ու դու, ով սիրում է ասել, դուք պիտի տեղեկացված լինեք, որպեսզի պատրաստ սպասեք եւ կարողանաք բادرել։ Դրա համար ինձ թվում է պետք է նայել, որովհետեւ այո, ենթադրում եմ, որ դա անասելի ճշմարտությամբ նկարագրում է մեր ապագան ու պետք է դա նայել, որպեսզի վերարժևորել այն ինչ մենք ունենք։ Ես մի բան եմ ուզում, մի հատ ակնճակալների մասին։ Երբ որ նոր մոդա անգավ, ես առա, բայց ես հասկացա, որ ոչ, սխալ է, ես ինքս ինձ արգելել եմ։ Այս ես օգտագործում։ Չէ, արգելել նախ վնաս է, երկրորդը դու մեկուսացնում ես, առանց էլ մեկուսացված ենք ապրում։ Փողոցում, այսինքն դու իզոլացնում ես ինքդ քեզ ամեն ինչից։ Դե նայ, էդ էլ է կառավարելի։ Դու այսինքն կոնկրետ իմ բարակայում դա կառավարելի է, որովհետև եթե ես ինչ-որ բան պիտի լսեմ, որ չեմ ուզում կողքինը լսի կամ հաճելի չի գուցե դա կողքինն, այդ ժամանակ մեկը օգտագործում է։ Մեկը հասկացա։ Բայց անընդհատ հա առօրյայում ապրել դրանով չէ։ Դու գնես երուզերի մեջ ու չկաս, համ կաս, համ չկաս։ Ինչևէ մենք չգիտակներս փորձեցինք ինչ-որ քննարկում ունենալ այս թեմայով։ Լավ, ես առաջարկում եմ անցնենք մեր սիրելի մասին, խաղանք թե եւ ըստայեմ եզրափակենք երևի։ Սկսեմ ես։ Եվ այսպես ճանապարհը փոքրիկներինն է։ Այո։ Ոնց էին ասում, ջուրը փոքրի, խոսքը մեծին։ Օնլայն թե կենթանի շփում։ Իհարկե կենթանի շփում։
Like թե comment, Like, արագի համար։ ֆոտո թե reel, Ֆոտո։ ստորիաներ թե ապրել պահը։ Ապրել պահը։ Երկար թե կարճ տեքստեր քո կարդալու համար։ Արդեն կարճ։ Կյանքը դրան է տանում։ Կարճ, արագ, տեմպով։ Լավ, այսքանն էին իմ հարցերը։ Հիմա էլ ես քեզ տամ հարցերը իմ Մենք պատրաստած։ անում, որ դուք չհոգնեք էլի մեզանից։ Իմ պատրաստած հարցերն էլ քեզ։ Հեռախոսով խաղ թե բակում խաղալ։ Իհարկե բակում խաղալ։ Վերջ անգամ երբ ես բակում խաղացի։ Դեկտեմբերի 27-ին, երբ որ եկավ ձյուն, մենք դասընկերները հավաքվել էինք ու տենց լավ խաղեց ձնագնդի խաղացինք, այո։ Լավ է, շատ լավ է, ձնագնդի խաղացել։ Այո։ Հա։ Լավ, շատ լավ է։ Տեսնես ես երբ եմ խաղացել։ Լավ, կմտածեմ, հետո կասեմ։ Համացանցում դիալոգ թե սրճարանում սուրճ խմելիս։ Իհարկե սրճարանում սուրճ խմելիս։ Գրել թե ձայնային ուղարկել։ Եթե ասելիքս երկար է, Երկար չէ թե, հա, այդպես։ Հա, ձայնային եմ ուղարկում։ Ձայնային։ Շատ ճամփորդել համացանցում, ոչինչ չտեղադրելով, թե մենք կարճ մանես գալիս 100 հատ նկարում ես ու քցում արդեն մարդկանց հոգնացնում։ Շատ ճամփորդություններ որը համաձայն եմ ոչինչ ապրես։ Ոչինչ համաձայն եմ ձեզ հետ չկիսել, բայց լիքը ճամփորդություն։ Լավ, իսկ շատ լայքեր թե շատ հետևորդներ, որն ես գերադասում։ Երևի ամեն դեպքում շատ լայքեր։ Ես էլ եմ տենց կարծում։ Հա, համացանցային արդեն Եթե հետևորդ լինի пассив լինի, քեզ պետք է, այնա թող լայքին էլի։ Այո։ Տես կամած դու ես։ Իսկ դուք սիրելի դիտորդներ, մի զլացեք, հետևեք մեզ, սեղմեք զանգի կոճակը, լայքեք մեզ, որպես լայքեք։ Չէ, ինքը հավաք սերնդիներ։ Չէ, ասած գործից չի ասում։ Դուք լայքեք մեզ, որ մենք երկար կարողանանք ձեզ հետ Ես այդ առանձին կխոսամ։ Դաժան են սիրելի։ Այո։ Ուրախ էինք կրկին ձեզ համար քննարկում ունենալ։ Դուք ներգրավեք մեր քննարկումներում, առաջարկեք ձեր թեմաները եւ մենք սիրով կքննարկենք։ Այո։ Ինչ հանդիպում, stay tuned։